Ավարտին եմ մոտեցել նոր տրոլեյբուսների եւ նոր ավտոբուսների խմբականակի ձեռքբերման մրցույթները։ 6 ամսվա ընթացքում ատակարար կազմակերպությունը պարտավորը եւս նոր 171 հատ 8 եւ 5 մետրանոց ավտոբուս մատակարարել Երևան քաղաքին։ Նշված ավտոբուսները պլանավորվում է կիրառվել ներկայումս գործող Հիգեր հնամաշ ավտոբուսների փոխարեն, ինչպես նաեւ պլանավորվում է որոշ ուղեգծերում փոփոխություններ իրականացնել եւ այդ ուղեգծերը սպասարկել նույնպես այս նոր խմբականակով։ Ունենք հաղթող կազմակերպություն 15 տրոլեյբուսի մատակարարման մասով։ Ներկայումս ֆինանսական միջոցներ են հատկացվել 8 հատին, առաջկա ամիսների մնացած 7-ի մասով է կհատկացվի ֆինանսական միջոցներ եւ շատ հույսով ենք, որ այս ավտոբուսները եւ տրոլեյբուսները առաջկա 6 ամսվա ընթացքում բոլորը կլինեն Երևանում։ Տրոլեյբուսների նոր խմբականակը կօգտագործվի գործող երթուղիներում, շարժակազմի փոխարինում տեղի կունենա եւ մաշված շարժակազմին փոխարինի արդեն ժամանակակից տրոլեյբուսներ։ Շատ կարևոր է, որպեսզի ուղևորը նստի առջևի դռնից եւ միշտ ունենա 100 դրամ եւ այդ 100 դրամը անպայման կցվի մետաղընթնող սարքի մեջ, որը նախ առաջինը վարորդին չի շեղի իր հիմնական աշխատանքից, որտեղ դա ուղիղ կախված է տրանսպորտի որակի, հետագա նոր ձեռք բերվող ավտոբուսների, ինչպես նաև ցանցի արդիականացման եւ որակի բարձրացման համար։